şu an? Üçüncü, üçüncü. Üçüncü araç mı? Ay gitti. Բունին եւ մի փոքր պայմանների ուժերից մի փոքր շատ փոքր հատվածը նրանք իմ կարծիքով չեն կարողանա դիմակայել բրազիլիական հզոր ուժերին։ Նրանց մինչեւ օգնություն գա հասնի Թալիբանի ուժերը Եվրոպայից, դա կտևի մոտավորապես շաբաթ օրը։ Շաբաթ օրից ես խոստանում եմ ամբողջ Հայաստանում լինի 7 օրով պաշտպանություն տամ։ Մինչեւ այդ ես ուղղակի ուզում եմ ասեմ բոլորդ գյուղացիներին հիմնական պաշտպանության համար միջոցներ ձեռք առեք, ինչ կարելի է անել։ Մի հատ դա կանխատեսի, որ Հայաստանում ուժեղ ջրհեղեղներ, փոթորիկներ, կայծակ էլ կա։ Հիմի նայեք, սա Էրեբունին է, թեկուզ պաշտպանվածություն կա, բայց դե նայ ինչ ուժեղ սելավ է, նայեք։ Նայեք, կայծակը տեսեք։ Թալիբանի ուժերը պաշտպանություն են կատարում։ Դուք ինչպես գիտեք, Թալիբանի ուժերը, ես միշտ ասել եմ, երբ որ սկսում են պաշտպանություն անեն Էրեբունի, նրանք ուժեղ կայծակներ բան են առաջացնում։ Տեսեք, կայծակից հետո միանգամից թուլացավ, նայեք։ Բայց ամենայն դեպս շատ ուժեղ քամի է, փոթորիկ է, համ էլ խոսքեն է, նայեք, զոնտիկն ինչ անում, չի անում։ Դե զոնտիկ էսա կջարդի, նայեք, արդեն ջարդեց, տեսեք։ Նայեք, ինչ ասեմ, առավոտը շուտ ուղիղ եթերով YouTube-ի ես ասեցի, ու որ հնարավոր է միանգամից շեշտակի անձրևներ ու փոթորիկներ։ Դե լավ, մի քիչ հետո ես Արտաշատ, Նորաշեն, որոնցում եւս երևում են հորդառատ անձրևի հետևանքով հեղեղված այգիներ։ Հիշեցնենք, որ երեկ Արագածոտնի մարզում ուժեղ կարկուտ էր տեղացել։ Մուրադն ասում, ասում է, եսի մեզ երևի թազա գցա ծառու ա, իմի մերն ա։ Առու չի, գետ ա, բայց հաստատ թազա ա գցած։ Գցած էլ չի է, ժայթքած։ Դու մի ասի, վիդեոն չէի միացրել, դուք միայն տեսնեիք անտառային իմ ասում ինչ կարգ էր հորդում։ Ու սենց իջնում նախագահական։